Տիկին Ջուլհակյան, մի քանի հարց նախքան դա։ Դուք երբ պարոն Ղազինյանը հարցադրումն էր ներկայացնում 135 ձայնի վերաբերյալ, համեմատականը բերեցիք 2023 թվականի Երևանի ավագանու ընտրությունների, այստեղ մեկ էական տարբերություն կա, ԿՀՀ-ն անվավեր չէր ճանաչել մի ընտրատեղամասի արդյունքները, որի արդյունքում քաղաքացիական պայմանագիրը զրկվել էր այդ ձայներից։ Ձեր կենսագրությունը ներկայացնելու շրջանակներում պարզվեց, որ դուք նաև դիտորդական առաքելություն իրականացրել եք։ Գիտեք, դիտորդական առաքելություն ընտրությունների իրականացման մեկ անձ կա, որը բավականին մեծ հանրային ճանաչում ունի, որպես իրավապաշտպան էլ ներկայանում է։ Ես գնահատողական դատողություն չեմ ներկայացնի, ուղղակի ուզում եմ իմանալ, արդյոք դուք իր հետ իրականացրել եք նման գործունեություն, թե ոչ, առնվազն սահմանադրական բարեփոխումների խորհրդում համատեղ անդամ եք Դանիել Իոաննիսյանի մասին։ Խնդրեմ այդ մասը կնշեք, ես այնուհետև վերջում մի հարցադրում էլ կընդգծեմ այդ մասով, բայց հիմա անդրադառնամ բուն հարցերին։ Տիկին Ջուլհակյան, ձեր պատկերացմամբ, եթե անձը նախկինում չարատավորված է եղել եւ մեղադրվում է միջին ծանրության ենթադրյալ հանցանքի մեջ, արդյոք չպետք է արգելվի ընդհանրապես կալանքը որպես խափանման միջոց ներկայացնելու միջնորդության ինստիտուտը, եթե չկա որևէ փաստական տվյալ ոչ պատշաճ վարքագծի, խնդրեմ ասեք ձեր պատկերացումը։ Երկրորդ հարցադրումը, արդյոք չպետք է ՀՀ օրենսդրությամբ ընդհանրապես արգելվի որոշակի ժամանակահատված քաղաքական պատկանելիություն ունեցող անձի հնարավոր նշանակումը անկախ սահմանադրական մարմիններում, եւ եթե օրինակ համաձայն եք, արդյոք դրան հետադարձ ուժ չտրվի։ Ու ի դեպ, երբ ասում եմ անկախ սահմանադրական մարմիններ, ի նկատի ունեմ Կենտրոնական ընտրական հանձնաժողով, ի նկատի ունեմ սահմանադրական դատարան, այս տեսանկյունից խնդրեմ ձեր պատասխանը։ Մեկ էլ դուք նշել էիք ձեր բացման խոսքում դատական ակտերի կանխատեսելիություն։ Դատական ակտերի կանխատեսելիությունը։ Պարոն Վարդևանյան, ժամանակն անցել է, որ արդեն 6-րդ հարցն եք տալիս։ Համեցեք, տիկին Ջուլհակյան։ Ես փորձեցի նշել հընթացս, իհարկե, թե ինչ-որ բան բաց թողեմ, խնդրում եմ արձագանքի տեսքով ասել։ Ես սկսեմ ձեր վերջին հարցից, արդյոք պետք է արգելվի քաղաքական գործունեություն իրականացնող անձանց զբաղեցնել պաշտոններ անկախ մարմիններում։ Ես կարծում եմ, որ այդ պրակտիկան լավը չէ եւ մենք նաեւ քննարկում ենք հիմա կոնկրետ պաշտոններում cooling off period սահմանելու, ներողություն, որ անգլերեն, բայց քանի որ դուք շատ եք սիրում անգլերեն այստեղից բառակապակցություններ ասել, դրա հայերեն տարբերակը այս պահին մտքիս չեկավ, դրա համար օգտագործեցի, որոշ պաշտոններում այդ cooling off period-ը սահմանելու համար նախքան անկախ մարմիններում նշանակումը։ Այս պահի դրությամբ դեռևս մենք չունենք նախագիծ դրա հետ կապված, բայց ես կարծում եմ, որ այո, մենք այդ ճանապարհով պետք է գնանք, բայց նաև պետք է հստակ մենք ձևակերպում տանք, թե այդ քաղաքական գործունեության իրականացում ասելով մենք ինչ ենք հասկանում։ Դա կուսակցական գործունեություն է, թե օրինակ անձը, որը զբաղեցրել է քաղաքական պաշտոն, բայց չի եղել որևէ կուսակցության անդամ, օրինակ նախարարի տեղակալ աշխատած մարդը նույնպես այդ պահանջին պետք է ենթարկվի։ Հետևաբար կարծում եմ, որ մենք գալիք 5 տարիների ընթացքում հնարավորություն կունենանք այս հարցը քննարկել եւ նաև նախագծի տեսքով դա ընդունել։ Ես կարծում եմ, որ այո, դա է ճիշտ ճանապարհը, որ անկախ մարմիններում քաղաքական գործունեություն իրականացրած անձինք անմիջապես քաղաքական գործունեությունը դադարեցնելուց հետո չնշանակվեն։ Հետադարձ ուժի հետ կապված կարծում եմ ինքներդ գիտեք, որ մեր սահմանադրությունը առանձնապես լավ չի նայում հետադարձ ուժ տալու գաղափարին, հետևաբար ես չեմ կարծում, որքանով է դա, չեմ կարծում, որ դա լավ գաղափար է, բայց իհարկե կարող ենք քննարկել, պարոն Վարդևանյան, այդ թվում եւ նոր սահմանադրության շրջանակներում։ Ինչ վերաբերում է, ես ճիշտ հասկացա ձեր հարցը, ասում եք, արդյոք ես Դանիել Իոաննիսյանի հետ դիտորդական առաքելություն իրականացրել եմ, թե ոչ, ոչ, ես Դանիել Իոաննիսյանի հետ դիտորդական առաքելություն չեմ իրականացրել։ Ես, այո, եղել եմ դիտորդական քաղաքացի դիտորդ նախաձեռնության իրավաբանական թիմի անդամ եւ վերապատրաստել եմ դիտորդներին բացառապես, իսկ Դանիել Իոաննիսյանը չի եղել այդտեղ դիտորդ եւ նրա հետ այդ շրջանակներում ես առնչություն չեմ ունեցել, բայց Դանիել Իոաննիսյանը իրավապաշտպան գործունեություն է իրականացնում տարիների վեր Հայաստանի Հանրապետությունում, ես նույնպես իրականացրել եմ նախքան քաղաքականություն, ակտիվ քաղաքականություն մուտք գործելը եւ բնականաբար նրա հետ ծանոթ եմ եւ նաեւ շատ օրենսդրական նախագծեր, այդ թվում եւ սահմանադրության նախագիծը մենք նրա հետ միասին քննարկում ենք։ ինչպես նաև քաղհասարակության շատ այլ անդամների հետ։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Այդ դեպքում հաշվի առնելով, որ առնվազն բացասական որևէ պատկերացում իրավապաշտպան գործունեություն իրականացնող անձի վերաբերյալ Դանիել Իոնիսյանի չունեք, բայ այդ դեպքում, երբ ինքը հրապարակավ գտնում է, որ ԿՀՀ-ն պայմանականորեն պետք է պարտադիր նշանակեր վերաքվեարկություն, օրինակ, ի հակադրումն տիկին Մարիա Կարապետյանի կարծիքի, դուք որևէ գնահատական այդ մասով չհնչեցրեցիք, այսինքն, ի դեպ, հետաքրքիր հանգամանք է, վարչական դատարանի վճիռ կա դրա վերաբերյալ, կա նաև ձեր հենց սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամի կարծիք դրա վերաբերյալ, բայց դա այդպես էլ չի իրականացվում։ Խնդրեմ նաև անդրադառնայիք կալանքի հետ կապված հարցին, միջին ծանրության ենթադրյալ հանցանքների, որովհետև օրինակ տիկին Մաթևոսյանի, տիկին Յոլյանի, այլ գործընկերների հարցադրումների պատասխանը դրանով ընդհանրապես կլուծվի։ Խնդիրը ընդհանրապես կլուծվի և դրա չլուծումն էլ հենց քաղաքական հետապնդման տարրերի հանգեցնողը։ Ի դեպ, ամփոփելով 10 վայրկյան, երբ դուք ընդգծեցիք, որ կանանց կարգավիճակով պայմանավորված տարբերակված մոտեցում չպետք է լինի, Հայաստանի Վճռաբեկ դատարանը 2 տարի առաջ նախադեպային որոշում դրա վերաբերյալ կայացրել է հատուկ կարգավիճակ շնորհելով հենց կանանց։ Շնորհակալ եմ, պարոն Վարդևյան, սկսեմ վերջից, կարծում եմ ես կարող եմ երբեմն չունենալ համաձայնություն դատական ակտերի որոշ մասերի հետ կապված։ Կարծում եմ այդ իրավունք ունեմ, ինչպես եւ դուք, լինում է, պատահում է, որ դատական ակտերի մի մասը ձեզ դուր է գալիս, այդ թվում Սահմանադրական դատարանի որոշումների մի մասի հետ դուք համակարծիք չեք լինում, դա շատ նորմալ է։ Վարչական դատարանի վճռին ուրախ եմ, որ անդրադարձաք։ Ես ձեզ պետք է հիշեցնեմ, վստահաբար դուք հիշում եք, բայց այստեղ խոսելիս այդ մասին չեք դուք բարձրաձայնում, այդ օրը մեկ վճիռ չի կայացվել վարչական դատարանում։ Նույնանման հանգամանքներով պայմանավորված երկու գործ է եղել, երկու տարբեր դատավորների մոտ եւ երկու վճիռներ են կայացվել տարբեր, չէ՞։ Ահա, տարբեր։ Մեկ դատավորը ասել է, որ իր կարծիքով պետք է տեղի ունենա սա, չնայած որ ինքը օրենք մեկնաբանելու լիազորություն չունի, որպես այդպեսին սահմանադրական դատարան չի, որ ասի, գիտեք, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իմ կարծիքով պետք է անի սա, չնայած այդ բանին ես հայցը կմերժեմ։ Մյուս դատավորը նման բան չի ասել։ Հիմա այս հարցը ո՞նց ենք լուծում։ Այսինքն, եթե մենք ունենանք մեկ վճիռ, դուք այստեղից ասեք, սենց բան է ասվել, ես դեռ միտեղ կարող է հասկանայի, չնայած դա ոնց որ սահմանադրական դատարան չէ եւ Ավարտեք։ Կանդրադառնամ։ Հարգելի գործընկերներ, դուք կարող եք իհարկե ձեզ հատկացված հարց տալու ժամանակ օգտագործել եւ պատասխանողին, տվյալ դեպքում Ջուլհակյանին, բայց հետո էլի թեկնածուներ կլինեն, տաք ասենք 6 հարց, բայց համաձայնեք անարդար կլինի պատասխանողից ակնկալել, որ հատկացված ժամանակում բոլոր 6 հարցերին կպատասխանի։ Խնդրում եմ տրամաբանական շրջանակներում, ասենք 1, 2 մաքսիմում կամ եթե կարճ հարց է, 3 հարց տալ, որպեսզի պատասխանողը հասցնի պատասխանել։